les 2,50 qu'il y avait. Jamais vite, non. Тыквенк маршал Баврана. Вот он. Давай. Ես էլ ազգային ժողովը, նախկին ցեկան, ներքևորիչ հաստես եմ, վերևի բանը չի խնդրել. Чехови добрутся дрошаков. Плюс Инна Остичана. А как увеличивают? Вецан Сингрюте. Ելի կյանքը բերեց մեզ Ամիրյան փողոց, դե բերեց, բերեց, իջնենք նկարենք, չէ՞, այս տղան էլ նվագում է, հեսա կնվագի, մենք նկարենք նվագի տակ, այս Խաչմերուկից սկսենք Ամիրյան մաշտոց, այս ժամացույցը ես ինչ ա ցույց տալու, 6:10 Այդ ինչ է ցույց տալի, չի հասկացել, 8 աստիճան ջերմություն է, այս մաշտոցնա, այն Ռոմանոս Մելիքյանը, ուսումնարանը էլ նկատի ունեմ. Ես էլ Ամիրյանը, մենք տա Ամիրյանով գնանք. Сосна, супермаркет. Next Hanuk, ne? Angeliğin
այստեղ սենց կորպորատիվ հագուստի պատվերների ընդունում հավ-հավ շների համար համեցեք։ Հետո սենց խանութը Art Shoes. Որտուց Աննա Ռոսի խանութն է։ Տեղել սենց հագուստի աշխարհ խանութը, կողնը սենց ես նոր նկատեցի, ես որ Յունի բանկա, ստեղ Նոյան խանութ էր, շատ լավ վինիների, վիսկիներ էր, կոնյակ էր, դուրս եկավ, բանկ եկավ տեղը, ես Սամսունգն է, ես տեղն էլ Աերոֆլոտն էր, տեսակ, ես էլ Դալանն է, կարացա մեջը, գնանք էլի, ասեն գրատուն ա, գրքի խանութները անդատ կճանում են, բայց դեռ կա, ես էլ են դիմացի մայթի նորակառույց շենքերը, Ֆրենցի դպրոցն է, ես էլ այդ կողքի կաֆեն է, որ նկարեցի, տրիստրոյկա են արեստեղ, հիմա նայեք լույսերը վառել են, լավ է, ներսը երևում, այն օրը չէր երևում ներսը, ես ասենց, տեսարան այդ, այդ պրիստրոյկան է, ասել ներսը ժողովուրդ է նստեց, ոյ, ընգնելու էի, ես դիմացն էլ վերևս ախ բիր ռեստորան, այդ լա բիր ինդ, լա բիր ինդ, իս ներկևը խանութներ են, ես էլ Դալանն է, տանումա դեպի Բյուզանդ, Արամի փողոց, ընդեղ էլ Մաշտոցի փողոտանը, ես Չարեցի դպրոցն է, ես շենքն էլ, ես չէ իմ ամինչա պարզվեց, ես աստեղ գրած է նայեք, հոտել, ասեմ, որ ապրելի 24-ին արդեն ոչ մի հյուրանոցում տեղ չկա, սա բրոնյայի առած, ինչ են կթողել են, ասեցի մի վաղթ Երևանի թանգարանն աշտեղ, ես էլ հետևը այդ նորակառույցներն են, իրանք սենց, իրան կողմը հրապարակն արդեն։ Ես էլ Գևորիկն է։ Մայրը տենց ասեց եմ են դրսուս։ Ես պածեզները իմիջալը ծահակին հիմական սենց կոդովա բացվում։ Այդ էլ ատ երկե համեմատաբերնովություն ուս համար։ Ես տխվասներ են բաճառում։
Древним покер сорчарана. Мы сегодня говорим нам. Алдо, инчачу гидом. Закем на артен. Стегел ресторан на Кавказская пленница. Ես որ այդտեղ գնալու եմ, միթե դեպ երևի նկարեմ։ Նոր ռեստորանը համեմատաբար։ Այս էլ Կավկասկայ պլենիցը։ Մտնենք տնենք ինչ ձևի է։ Լավ, հետո առիթյունի ներսը կնկարեմ։ Ես էլ հրապարակ, պարզվեց Կավկասկի պլենիցան երկու հատ է Երևանում, մենք սխալ էինք գնացել, հիմա գնում ենք ճիշտը. Գրիգոր Լուսավորիչը Երևան է եկեղեցին։ Եկավ փագեց։ Գնանք Նալբանդյան Սայատնովա խաչմերուկ, ես բանկերն են, ՎՏԲ բիզնես բանք, Սախրվի հրապարակ, Կավկասկի պլենիցան, էր շենքի տակը, ես Նալբանդյան փողոցնա, ես էլ Սայատնովան, ես էլ այստե ներսը չեմ է կարի ինստում արդեն են բաները պտերն էլ, շուրիքն է, աղջիքն է, ես սրանք են, իրեք հոգի, Непосредственно. Это Гамлет, Петром. Бальдис.